Կներեք, մի րոպե, կներեք, Մենք նկատեցինք, որ այս պատարագին եւս նստած էիք ետնաբեմ տանող աստիճանների վրա, նախորդ կիրակի եւս, երբ Նիկոլ Փաշինյանն էր այստեղ պատարագի մասնակցում, ՀՀԿ-ական պատգամավորները քննադատեցին ձեզ, նշելով, որ չստացված շոու արեցիք, ինչպես կարձագանքեք։ Ինչը, որ մասը։ Որ եկել էիք նախորդ կիրակի պատարագին էիք մասնակցում, ետնաբեմ տանող աստիճաններին էիք նստել, ըստ էության նաև հավատավոր ժողովրդի մոտ չէիք կանգնած։ Բայց միշտ ամեն կիրակի ես ետնաբեմում եմ նստում, ետնաբեմ չէ, աստիճանների վրա եմ նստում, որ լավ երևա։ Այս վերջի 10 տարվա ընթացքում ինչ որ բան պետք է ասեմ, դա են ասել, բայց ես ուրիշ բան կուզեի ասել, մարդկանց էմոցիաները դուք տեսաք, մի տեսակ շատ ոգևորիչ է, որ էլի համերաշխություն իջավ ժողովրդի վրա, համերաշխ մարդիկ եկան, պատարագին մասնակցեցին իրար հետ, առանց որևէ հակադրությունների, առանց պառակտման ու վեհափառի անունը տրվեց, ոնց որ միշտ։